Շիաներն ու սունիները աշխարհի ամենախոշոր կրոններից մեկի՝ իսլամի հիմնական երկու ճյուղերն են։ Մուհամեդ մարգարեն իսլամը հիմնել է 7-րդ դարում, այն տարածելով արաբական թերակղզով մեկ։ Երբ Մուհամեդը մահանում է, նրա հետևորդները պառակտվում են այն հարցի շուրջ, թե ով պետք է նրան հաջորդի։ Շիաները կարծում են, թե Մուհամեդը ընտրել էր Ալիին, զարմիկին, ով ամուսնացել էր մարգարեի քրոջ հետ։ Սունիները կարծում են, որ այդպիսի բան երբեք տեղի չի ունեցել։ Այսպիսով Մուհամեդի ընկերը Աբու Բաքրին է առաջարկում որպես խալիֆայության կրոնապետ։ Աբու Բաքրին հաջորդած Օմարն ու Օթմանը շարունակում են ընդլայնել իսլամը։ Օթմանից հետո Ալին վերջապես առաջնորդ է դառնում։ Սակայն շիաները Ալիին են համարում առաջին կրոնապետ։ Սունիներն էլ պաշտպանում են Աբու Բաքրին։ Անկախ իրենց պառակտումից և իսլամական օրենքի մեկնաբանությունից, թե սունիները և թե շիաները հավատում են, որ Մուհամեդը Աստծո սուրհանդակն է, հետևում են իրենց սուրբ գրքին։ Այսօր մահմեդականների մեծամասնությունը սունիներ են։ Աշխարհում 1 միլիարդ 6 միլիոն մահմեդական կա։ 85-ից 90%-ը սունի մահմեդականներ, 10-ից 15%-ը շիա մահմեդականներ։